Բարի երեկո։ Արցախի հանրային հեռուստատեսության եթերում ողջույն Արցախ հեռուստանախագիծն է։ Ցանկացած նորամուծություն թերը հավատորեն ընդունվում հասարակության կողմից։ Դրա վառապացույցը մեր կրթական բարեփոխումներն են։ Գուցե բարեբախտաբար ցնողական հանրությունը դրանք միանշանակ չի ընդունում, եւ արդյունքում ոլորտի պատասխանատուները ստիպված են պարբերաբար բարեփոխել արված բարեփոխումները։ Թեման իհարկե հետաքրքիր է, սակայն այսօր մենք կխոսենք կրթական այն հարթակի մասին, որն ընդունվեց անվերապահորեն եւ մեծ ոգևորությամբ։ Հարթակ, որտեղ մեր երեխաները իրենց գնահատված, պահանջված եւ արդյունքում բավարարված են զգում։ Հարթակ, առանց որի այսօր արդեն անհնար է պատկերացնել մեր երեխաների կյանքը։ Խոսքս իհարկե Թումո ստեղծարար տեխնոլոգիաների կենտրոնի մասին է։ Այսօր մենք կխոսենք Թումոյի երկու կարևոր ուղղությունների՝ շարժական գրաֆիկայի և ռոբոտաշինության մասին։ Մեր հյուրերն են մշտական դասընթացավարներ՝ Տաթև Ավետիսյանն ու Հայկ Ոսկանյանը։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Շնորհակալություն մեր հրավերը ընդունելու համար։ Շնորհակալ ենք հրավերի համար։ Նախ կխնդրեի, որ յուրաքանչյուրը ներկայացնի այն դասընթացը, որը վարում է, այնուհետև ավելի մանրամասն կխոսենք երևի մեր երեխաների ու նրանց հեռանկարների մասին։ Հայկ, խնդրեմ։ Ես ռոբոտաշինություն եմ դասավանդում Թումոյում եւ ռոբոտաշինության դասընթացի ընթացքում երեխաները սովորում են ինչպես է իրանք ոչ այնքան սովորում են ռոբոտներ կառուցել կամ ռոբոտներ ծրագրավորել, այլ սովորում են ինչպես է կարելի մտածել եւ լուծումներ գտնել ու փնտրել ամենակարևորը լուծումներ։ Ինչը շատ կարեւոր է, որովհետեւ ոչինչ կան կարևոր են հիմա ինչ որ կոնկրետ գիտելիքներ իրանց փոխանցելը, որովհետև հիմա ինֆորմացիայի դարը եւ գիտելիք կամայական երեխա ինքը գիտելիքների մեծ աղբյուրներ ունի ու պետքական ինֆորմացիան կարող է գտնել, բայց կարևորը թե ոնց այդ ճիշտ լուծումները գտնել եւ ոնց փնտրել այդ ինֆորմացիան եւ մեր դասընթացի ընթացքում իրանք սովորում են այդ մտածելակերպը եւ նաեւ այդ պրոցեդուրալ մտածելակերպը, երբ որ դու քո առաջ դնում ես ինչ-որ խնդիր, իրան բաժանում ես մասերի ու կամաց-կամաց առանձին-առանձին կտորները կարողանում ես լուծել։ Եվ բավականին արդյունավետ է դա լինում։ Երեք փուլով են դասընթացները ընթանում, առաջի փուլը նոր հոսքի հետ առաջի փուլը ավարտեցիք, առաջի փուլում ի՞նչ եք սովորեցնում։ Բոլոր երեխաները նույն ռոբոտներն են կառուցում, որպեսզի բոլորի սկզբնական մակարդակը նույնը լինի, ինչ որ զրոյական տեղից սկսեն, եւ նույն ռոբոտը նույն մոդելներից են կառուցում ու կամաց-կամաց սովորում են այդ մոդելները ծրագրել։ Եթե ճիշտ եմ հասկացել, դա հատուկ հավաքածուի, հա, որով օգտվում են երեխաները։ Մենք Lego-ի Lego Mindstorms Education կոչվող հավաքածուներն ենք օգտագործում, ինքը սովորական Lego հավաքածուներից տարբերվում է նրանով, որ ունի ուղեղ ծրագրավորվող և նաև շարժիչներ ու սենսորներ, որի միջոցով ռոբոտը կարող է ինչ-որ գործողություններ անի և զգա աշխարհը։ Եվ երեխաները սովորում են ամեն ինչը օգտագործել, որպեսզի խելացի համակարգեր ինչ-որ սարքեն ռոբոտներ, որոնք ինչ-որ ռեալ կյանքին վերաբերող հարցեր կարող են լուծել, օրինակ ինչ-որ ճանապարհ անցնել, ճանապարհով գնալ, ինչ-որ արգելքներ հաղթահարել, եթե ճանապարհ չկա, ավարտվեց ճանապարհը, մտածեն թե ինչա կարելի գտնել որպես ուղեցույց, որ շարժվեն եւ վերջում ինչ որ վերջնակետի գան հասնեն ու կանգնեն, ավարտվեն։ Այսօր արդեն մեր առաջի այդ խումբը արդեն դրանք հաղթահարել է այդ խնդիրները, կարողանում է լուծել։ Իսկ հաջորդ փուլում ինչ է անելու։ Հաջորդ փուլում արդեն իրանք իրանց սեփական նախագծերն են կազմում ռոբոտների եւ սկսում են դրանք կառուցել, իրանք պետք է ինքնուրույն մտածեն թե ինչ որ խնդիր նախ պետք է ձևակերպեն իրանց համար եւ այնուհետեւ մտածեն ռոբոտ, որը այդ խնդիրը կարող է լուծել։ Օրինակ ենթադրենք, ինչ որ դա կարող է լինի բեռների տեղափոխում կամ հրշեջ ռոբոտ կարող է լինի, որը պետք է կարողանա ինքնուրույն հայտնաբերի հրդեհը եւ գնա տեղը հայտնաբերի ու գնա այդտեղ ու սկսի հանգցնել։ Այսինքն ամեն դեպքում իրանք սարքում են համակարգեր, որոնք ինքնավար պետք է լինեն, ինքնուրույն պետք է գործեն։ Սկզբից խնդիրն են իրենց առաջ դնում, հետո մտածում են, դա ոնց է կարելի ինքնավար ձևով լուծել։ Իսկ երրորդ փուլում կատարելագործում են։ Երրորդ փուլում արդեն մի քանի ռոբոտներ են սարքում, ռոբոտների համակարգ են սարքում, էլի նա խնդիր են իրենց առաջ դնում, եւ այդ ռոբոտները պետք է իրար հետ համագործակցեն։ Մենք իրենց միշտ ասում ենք, այն ոնց որ դուք եք իրար հետ համագործակցում, խնդիրը լուծելուց նույն ձեր ռոբոտները։ Արդեն ձեր ռոբոտները պետք է իրար հետ համագործակցեն։ Տաթև, խնդրեմ, ձեր դասընթացը ներկայացրեք։ Իմ դասընթացը կոչվում է շարժական գրաֆիկա,
Ոլորտը բավականին նոր ոլորտ է, որպես այդպեսին եթե համարենք, բայց շատ արագ զարգացող ու բավականին հետք թողնող մեր հասարակությունում ու առհասարակ մեդիա ոլորտում, հա։ Ինքը իրենից ներկայացնում է շարժական դիզայն, այսինքն ցանկացած դիզայն, գեղեցիկ մի բան, որին կյանք կարող ենք տալ շարժման մեջ դնել, դա համարվում է շարժական գրաֆիկա։ Օգտագործվում է հիմնականում գովազդներում, ամենամեծ ոլորտը, որտեղ օգտագործվում է, ցանկացած հեռուստաընկերության մեջ, ցանկացած թեկոս սոցիալական ցանցերում, ցանկացած շարժվող գովազդ, դա շարժական գրաֆիկան է։ Եվ ինձ թվում է բավականին հետաքրքիր ոլորտ է և ուսանողների համար, և առհասարակ մեզ համար, որովհետև այն ինչ, որ մեզ շրջապատում է հիմա, ամեն ինչ գովազդ է և ամեն ինչ դիզայն է, մենք էլ փորձում ենք կյանք տանք այդ ամենին։ Փուլերով եթե ներկայացնենք աշխատանքը։ Փուլերով եթե ներկայացնենք, նախ աշխատում ենք Adobe Palette-ի հետ, հա, սովորում ենք Adobe After Effects ծրագիրը գործածել։ Եվ իհարկե օգնական ծրագրեր ունենք, Photoshop եւ Adobe Illustrator ծրագրերն են, որոնք թույլ են տալիս մեզ վեկտորների հետ աշխատել, այսինքն պատրաստի դիզայնները վերցնել եւ օգտագործել կյանք տալ, հա, շարժման մեջ դնել։ Առաջին մակարդակում ուսանողները ծանոթանում են բուն ծրագրին, նախնական ինչ որ գիտելիքներ, հիմնական գիտելիքներ են ստանում, որպեսզի կարողանան թեթև ինչ որ շարժումներ կատարել, միացնել իրար, այսպես ասած մոնտաժ անել այդ ամենը, երաժշտություն տալ, կյանք տալ այդ ամենին, եւ վերջում ունենում ենք արդյունք մոտավորապես 15-ից 20 վայրկյանոց անիմացիա, եւ յուրաքանչյուրը ուսանողներից ունենում է իր անհատական անիմացիան, որը ընտրում է եւ թեման ինքը ինքնուրույն, եւ այդպիսով իրեն հետաքրքիր է լինում աշխատել, քանզի իր սիրած ոլորտն է ընտրում անիմացիայի մեջ, այսինքն դիզայնը եւ այլն ամեն ինչ ուսանողի որոշումն է։ Երբ որ ես հետաքրքրվում եի, հասկացա, որ առաջի փուլում հիմնականում գործիքներին են ծանոթանում։ Կարելի ասել գործիքներին են ծանոթանում, բայց արդյունքը բավական հետաքրքիր է, այսինքն գրավիչ է որպես ուսանող, եթե իրենք առաջին անգամ ոլորտին դեռ նոր են ծանոթանում եւ վերջում 8 դասից հետո ունենում են անիմացիա իրանց սիրած ինչ որ բանի մասին, հա, բավական ոգևորիչ է, որ արդյունք են տեսնում հենց առաջին դասընթացի արդյունք, այսինքն 8 դասից հետո։ Այսինքն հետաքրքրություն հնարավոր է առաջացնել հենց առաջի դասից։ Միանշանակ, որովհետև գովազդը ինքնին շատ գրավիչ է, հա, դիզայնը ինքնին գրավիչ է, առավել եւս երբ որ շարժման մեջ է գտնվում, միանշանակ կարծում եմ հետաքրքիր է։ Տաթև, ես կխնդրեի նաև դուք կիսվեիք ձեր անցած ճանապարհով Թումոյում, որովհետև դուք սկսել եք որպես ուսանող, այսօր արդեն դասընթացավար եք, այն էլ մշտական դասընթացավար, ներկայացրեք, խնդրեմ։ Հա, իմ ճանապարհը բավականին երկար ճանապարհ, երկար ուղի եմ անցել Թումոյում, եղել եմ առաջին ուսանողներից, ովքեր ընդունվել են եւ հնարավորություն եմ ունեցել, քանզի այդ տարիքում արդեն չափահաս էի եւ կոպիտ ասած մի քիչ բախտս բերել է, որ կարողացա այդ ցանկում ընդգրկվել։ 18-ից լրացած էր այն ժամանակ, 2 տարի սովորեցի Թումոյում որպես ուսանող, այնուհետև 1 տարի անց դիմեցի որպես արդեն դասավանդող մարզիչի եւ ունեցել եմ այդ փորձը, մեծ փորձը աշխատել տարբեր ուսանողների հետ, տարբեր երեխաների նախասիրությունների, տարբեր տեսակների, եւ այդպիսով կարողացել եմ ինձ համար բավական մեծ աճ տեսնել ուսանողների հետ շփման արդյունքում։ Դա շատ կարեւոր է, որովհետեւ իսկապես երբ որ աշխատում ես ուսանողների հետ, արդեն փորձում ես իրենց եւ արդեն փորձ ունենալով նաեւ ինքդ լինել որպես ուսանող, արդեն կարողանում ես իրենց օգնել, իրենց ոլորտը գտնեն, ուղին գտնեն, իրենց հետաքրքրությունները գտնեն Թումոյում։ 2 տարի, գրեթե 2 տարի աշխատել եմ որպես մարզիչ, այնուհետև արդեն որպես դասընթացավարի օգնական եւ հետո նաեւ դասընթացավար։ Դուք ասացիք, որ գրաֆիկ դիզայնը, շարժական գրաֆիկան դա նոր ուղություն է։ Ինչպես են երեխաները ընտրում այդ ուղությունը։ Կարծես 14 ուղությունները, որոնք արկա են Թումոյում, այսինքն լուսանկարչություն, նույնիսկ ռոբոտաշինություն, ռոբոտաշինությունը դա երևի ամեն տղայի երազանքն է, եւ կարծես այդ ոլորտն նրանք պատկերացնում եւ երազում են սովորեն։ Սակայն շարժական գրաֆիկան չեն պատկերացնում, ինչպես է ուղղորդվում երեխաները։ Ուրեմն մեր համակարգը շատ ճկուն է, այսինքն մենք ունենք նախապայման վարժանքներ, ուսանողները, որ կարդում են, այդ վարժանքները անում են, մոտարապես արդեն ոլորտի մասին պատկերացում ունեն։
Այսինքն, երբ որ ժամանակը գալիս է, որ իրենք պիտի ընտրեն իրենց ուղին, ցիկլը, ինչ են ուզում սովորել, որոշակի գաղափար գիտելիքներ, մինիմալ գիտելիքներ արդեն պատկերացում, որպես այդպիսին ինչ է ոլորտը իրենից ներկայացնում, իրենք ունեն։ Եվ վարժանքները, որոնք իրենք անում են, շատ օգնում է իրենց արդեն մտնել որոշակի մինիմալ գիտելիքներով արդեն դասընթացի եւ իրենք իրենցով կարողանում են որոշում կայացնել, որ սա ինձ հետաքրքիր է, սա ոչ եւ այլն։ Ինչպես են կապակցված այդ 14 ուղղությունները, ինչն է միավորում։ Կարծես առաջի հայացքի շատ տարբեր ուղղություններ են, բայց ինչ որ մի բան միավորում է ձեզ բոլորիդ։ Ընտրեմ այդ Միավորող բան չէ, ասեմ։ Միավորող բաներ կան։ Մենք ասում ենք 21-րդ դարի հմտություններ, հա, այսինքն այն ինչ որ ակտուալ է հիմա, ոչ այն ոլորտները, որոնք դպրոցում կամ թեկուզ ուսանողներին, երեխաներին, իրենց ծնողներն են խորհուրդ տալիս, հա, իրենց փորձից ելնելով եւ այլն։ Մենք առաջարկում ենք այլ ուղություն, որը որ դժվար թե դպրոցում անցնեն դրա մասին, հա, այսինքն մինիմալ գիտելիքները թեկուզ անիմացիայի, ռոբոտաշինության եւ ծրագրավորման մասին թեկուզ դպրոցում այդ գիտելիքը ուսանողներին չի տրվում եւ արդյունքում մենք տալիս ենք հնարավորություն ճանոթանալ ամբողջ աշխարհում կատարվելիք հիմնական նորություններին, ոլորտներ որպես այդպիսին եւ իրենք հնարավորություն են ունենում սովորել այդ ամենը մեզ մոտ եւ հասկանալ արդյոք նախընտրելի է օրինակ բժիշկ մասնագիտությունը ծրագրավորող թե չգիտեմ շարժական գրաֆիկայի մասնագետ։ Միավորումը ոչ թե ինչ որ կոնկրետ մասնագիտական բաներ, այլ ընդհանուր միջավայրը, ձևը ոնց են երեխաները այդ բոլոր ամեն այդ ճյուղերից ամեն մեկը ինչպես է դասավանդում եւ ինչպես են երեխեքը սովորում։ Շատ ազատ միջավայր է եւ երեխան է վերցնում, ոչ թե երեխային տալիս են։ Վերցում է այն, ինչ ուզում է։ Այո։ Ընտրությունը ամեն դեպքում ուսանողինն է։ Գուցե դա է տարբերությունը սովորական հանրակրթական դպրոցից։ Դե բնականաբար ազդեցություն ունի այն հանգամանքը, որ մենք ոչինչ չենք ստիպում իրենց, հա, այսինքն չկա ստիպողաբար տնային առաջադրանք, չկա միջավայրում առհասարակ Թումոյի ներսում, հա, ստիպողաբար այս արա այն արա չկա այդ ամենը։ Այսինքն իրենք ազատ են ցանկացած պահի սենյակից դուրս գալ առանց հարցնելու, իրենք ցանկացած պահի կարող են իրենց կաֆետերիայում նստել, ընկերների հետ զրուցել եւ այլն։ Միջավայրը ստիպողաբար չի։ Ինձ թվում է դա մեծ ու կարեւոր նշանակություն ունի, որովհետեւ իրենք գիտակցաբար նստում են այդ երկու ժամը դասին եւ ցանկություն են հայտնում, որ լսեն այդ օրվա դասը, հա, ներկայացվելիք եւ սովորեն ինչ որ նոր բան։ Կարծում եմ այդ կարևոր է, երբ որ ուսանողը իսկապես գիտակցում է, որ երկու ժամ ինքը գնում է դասի, բայց հաճույքով, քան ստիպողաբար։ Կարծես մեր դեռահասները, այսպես անվանենք ինձ, որպեսզի նրանք էլ չնեղանան, ոչ թե երեխաները, կերպարանափոխվում են մեր աչքի առաջ։ Առաջի մեկ շաբաթ հետո Թումոյում անցկացնելուց հետո մենք տեսնենք բոլորովին այլ մարդու։ Դուք որպես նախկին ուսանող, ինչպես կներկայացնեք դա, ինչպես է փոխվել դուք։ Միանշանակ փոփոխությունը ակնհայտ է, որովհետև տարիքային խումբը, որ Թումոյում սովորում է 12-ից 18 տարեկանը, շատ անմիջականորեն կապ ունի, հա, այդ տարիքի երեխայի հասունության հետ կապված եւ առհասարակ մասնագիտական թեկուզ ընտրության հարցում։ Բնականաբար այդ այն տարիքն է, որ ավելի շատ սովորելու բան կա, նյութ կա եւ ժամանակ կա ուսանողի համար սովորելու։ Եվ բնական է, որ հետքը թողնում է, որովհետև կոնկրետ իմ հարցում ես մասնագիտությամբ ինժիներ եմ, բայց Թումոն շատ ազդեցություն է թողել, անգամ չափահաս տարիքում, երբ որ ես 18 տարեկան էի արդեն եւ սկսեցի Թումո հաճախել, արդեն ուսանող էի այդ տարիքում։ Եվ միանշանակ Թումոն էլ ավելի իմ մեջ արտնացրեց սերը դեպի արվեստը, եւ Թումոյից սկսվեց իմ մեջ ճանապարհը, որովհետև դրանից հետո ես սկսեցի զբաղվել լուսանկարչությամբ, այնուհետև շարժական գրաֆիկայով, եւ դա դարձավ որպես կոպիտ ասած առաջին մասնագիտություն, որովհետեւ իսկապես ես հիմա չեմ աշխատում այն մասնագիտությամբ, որը սովորել եմ համասարանում, հա, եւ քանի որ չկա այդպիսի ոլորտ Հայաստան, այսինքն տեղ մասնագիտության, որտեղ ես կարող էի շարժական գրաֆիկա սովորել, դա մեծ հնարավորություն էր, որ
Ես կարող եմ ինքս ինձ բացահայտել նաև այդ տեսանկյունից, այդ կողմից, եւ մասնագետները, ովքեր ինձ սովորեցրել են կամ կողքիս են եղել, թեկուզ լուսանկարության դեպքում, հա, իմ առաջին ուսուցիչը եղել է արաուշականը, ով Հայաստանում չի բնակվում, այսինքն իր փորձառությունը արտաքին աշխարհի հետ այդ ամենը շատ իհարկե կապող է եւ շատ օգնում է, որ դու ինքդ հասկանաս, թե դու ինչ ապագա կարող ես ունենալ, եթե շարունակես այսպես սովորել, հա։ Կարծում եմ դա եւս կարեւոր է, որովհետեւ իրենք տեսնելով մեր փորձը, տեսնելով այն մասնագետներին, ում հետ շփվում են, ես չեմ խոսում միայն հիմնական դասընթացավարների մասին, հա։ Խոսում եմ նաեւ այո, կարճ դասընթացների մասին, որ իրենց շատ կարճ ժամանակում նաեւ շատ արագ հասկանում են, որ ամեն ինչ չի սահմանափակվում այստեղ եւ կարելի է նաև մտածել ապագայի մասին նաև այդ տեսանկյունից։ Այո։ Այդ առումով շատ եզակի տեղերից է Թումոն, որ ցույց է տալիս տեսնել ինչու կապ է ստեղծում արտաքին աշխարհի հետ, որ դու կարողանում ես հեռանկարներ տեսնել այնտեղ ինչ կա Հայաստանից դուրս, նկատի ունեմ։ Ձեր ուսանողները նաև այնտեղ դրսում ինչ կա տեսնելու հնարավորություն ունեցան ձեր հետ միասին ռոբոտաշինության առաջի օլիմպիադայում, որը կայացավ 2017 թվականի հուլիսին։ Կխնդրեի պատմեիք այդ հաջողության մասին, որտեղ առաջի անգամ օլիմպիադան կազմակերպվեց եւ Հայաստանի Թումոն գրավեց երրորդ տեղը։ Այո։ Մի քիչ անսպասելի եղավ այդ մեր մասնակցությունը, մեզ հրավիրեցին, այն էլ հրավիրեցին շատ տենց ծանոթի միջոցով ինչ-որ ձևով գտնելով, ինչպես Հայաստանում սովորաբար լինում է, ծանոթի ծանոթը այն էլ Հայաստանում չէր, մեր ով այն մարդը, որ մեր հետ կապնվել էր, ինքը Թուրքիայից էր, եւ իրանց ուրեմն այդ կամի կազմակերպություն First-ը կոչվում, թարգմանաբար առաջին, ինքը 80-ական թվականներից ռոբոտաշինական տենց մրցույթներ է կազմակերպում եւ անցյալ տարի առաջի անգամ համաշխարհային մրցույթ կազմակերպեց, First Global էր կոչվում, որին մենք մասնակցեցինք։ Եվ ինքը ինչ որ այնպես քույր ընկերություն ուներ Թուրքիայում, ինչ որ մարտիկ էին եւ թիմեր էին ման գալիս, ում կարող են հրավիրել, եւ ինչ որ ձեւով իմացել էին Թումոյի մասին Հայաստանում, ու մեր հետ կապնվել էին, հրավիրել էին, եւ այդպես մասնակցեցինք, թիմ ձևավորեցինք, ընդհանրապես մեր մոտ դասընթացները 3 մակարդակով են տեղի ունենում եւ երրորդ մակարդակից հետո երեխեքի մոտ միշտ ցանկությունը լինում է գալ նորից ինչ-որ մի բան անել, լրացուցիչ։ Եվ մենք այնտեղ կամավորների խումբ ունենք ձևավորած, որը անընդհատ փոփոխվում է, եւ մենք իրենց հետ աշխատում ենք, իրենք գալիս են ինչ-որ նախագծեր են անում, մեզ են օգնում ռոբոտաշինության դասընթացների ընթացքում։ Եվ այդ մրցույթը, երբ որ որոշվեց, որ մենք մասնակցելու ենք, այդ կամավորներից ինչ-որ խումբ ձևավորեցինք, որոնք արդեն մեծ փորձառություն ունեն, եւ մեր առաջ ինչ-որ խնդիր էր դրված, այսինքն այդ մրցույթը կազմակերպում է խաղի նման է կազմակերպում, ինչ-որ խաղեր են, որոնց թիմերը պետք է մասնակցեն, ինչ-որ խնդիր լուծեն, անցյալ տարվա դեպքում եւ ամեն տարի ինչ-որ նոր խնդիր է լինում, ու բոլոր խնդիրները կապված են գլոբալ ինչ-որ խնդիրների հետ։ Անցյալ տարվա խաղերի միտքը ջրի աղտոտվածությունն էր, եւ ռոբոտները պետք է այդ խաղի մոդելը այնպես էր ստեղծված, որ ռոբոտները պետք է ջուրը աղտոտվածությունից մաքրեն, գնդակներ էին տարբեր գույնի, կապույտ գնդակները ջուրն էին խորհրդանշում, եւ նաեւ կային գազարագույն գնդակներ, դրանք էլ աղտոտվածությունն էին խորհրդանշում, ռոբոտները պետք է, եւ գետեր մի, հա, գետի երկու կողմերում թիմեր էին, եւ ռոբոտները պետք է ջուրը կարողանային մաքրել աղտոտվածությունից եւ նաեւ ջրի պաշար հավաքել հետագայի համար, եւ վերջում էլ ջրհեղեղ լինելու ռոբոտները պետք է գնային, այնտեղ մի հատ ձող էր կախված, այդ ձողը ամրացված, այդ ձողից պետք է կախվեին բարձրանային գետնից վերև։ Շատ ծանր անցավ այդ մրցույթը, որովհետև այնտեղ այնպես է, որ եթե դու ուժեղ ես,
եթե քո ռոբոտը լավն է եւ ձեր թիմը ուժեղ է, դա բավարար դեռ չի հաղթելու համար։ Դուք այնտեղ թիմերով եք մրցում եւ ձեր թիմը 3 ռոբոտ է մի թիմի մեջ, այսինքն 3 տարբեր թիմեր մի խմբի մեջ են։ Ահա։ Ձեր թիմը մրցում է մյուս թիմի հետ։ Եվ բոլորը ձեր թիմում, բոլոր թիմերը ձեր խմբի մեջ պետք է լավը լինեն, որպեսզի դուք հաղթեք։ Անհատական միավորներ չկան, խմբային միավորներ են։ Եվ դու ոչ միայն պետք է համոզվես, որ քո ռոբոտն է աշխատում, այլ նաև գնաս համոզվես, որ մյուսների ռոբոտներն էլ են լավ վիճակում, ու մենք ամբողջ ընթացքում մենք հենց սկզբից հասկացանք այդ խաղի խորուրդը կամ գաղտնիքը որն է, հա։ Ու սկսեցինք գնալ մյուս թիմերի հետ նախապես հանդիպել, նախապես իրար այդ տակտիկային մշակում ինչպես պետք է խաղանք խաղի ընթացքում, եւ նաեւ օգնում էինք իրանց, եթե տեսնում էինք ինչ-որ բան չի աշխատում իրանց ռոբոտի մեջ, լավ օգնում էինք, որ սարքեն, որտեւ այդ էր միակ ճանապարհը հաղթանակի, օգնել իրար, ու այդ ընդհանուր այդ խաղի իմաստն էլ էր, եւ դա կարելի է տարածել ամբողջ աշխարի վրա հիմա։ Առանձին պետությունները, եթե ուժեղ լինեն, մենք որպես մարդ տեսակ շատ առաջ չենք կարող գնանք, պետք է բոլորը ուժեղ լինեն եւ բոլորը իրար պետք է օգնեն, որպեսզի կարողանանք բարձրանալ մի քիչ ավելի վերև դեպի աստղեր։ Համոզված եմ, որ այդ հաղթանակը ավելի շատ բարձրացեց այդ ակրկրությունը հենց ռոբոտաշինության նկատմամբ։ Այս տարի արդեն պատրաստվում եք մասնակցության հաջորդ օլիմպիադային։ Հավանաբար, այսինքն դեռ որ չենք որոշել, մասնակցելու ենք թե չէ, գուցե մի քիչ ավելի բարձր գնանք, այդ first global-ից բացի ուրիշ մրցույթներ կան, մի քիչ ավելի բարձ եւ ուրիշ մրցույթներ կան, գուցե այդ ուրիշ ուղություններով արդեն սկսենք գնալ, որտեղ այստեղ գտնում ենք, որ ինչ որ հաղթանակի արդեն հասանք։ Այո, արդյունք կա, կարելի է գնալ ավելի վերև դեպի աստղեր։ Իսկ արցախցի երեխաները կարող է հեռանկար ունենան այս ոլորտում։ Հենց վերջերս երեխաներից մեկը մոտիկացավ եւ մի մրցույթի մասին հարցրեց, ասեց Հայաստանում մի մրցույթ է տեղի ունենում, արդյոք կարող ենք մասնակցել թե չէ։ Հետաքրքրությունը կա եւ իհարկե նաեւ հնարավորություն կա խմբեր ձևավորել այստեղ եւ այստեղի երեխաներով ինչ-որ մրցույթների մասնակցել, ու համոզված եմ, որ դա կլինի։ Ընդհանրապես ինչպիսին են մեր երեխաները։ Ուրիշ, ինչպես եւ մյուս բոլոր երեխաները, սկզբից մի քիչ դժվար է իրենց այդ կապը ստեղծելը, բայց երբ որ այդ կապը ստեղծվում է, իրանք շատ-շատ ավելի մեծ եռանդով են աշխատում եւ դրանց թասիբով են, ու անպայման ուզում են, որ իրենց ռոբոտը աշխատի։ Դա արցախի ռոբոտը պետք է աշխատի, այլ տարբերակ չկա։ Իմ դեպքում ես արդեն բավական փորձ ունեմ այստեղ ուսանողների հետ, 4-րդ ամիսն է, որ վերադարձել եմ Արցախ, եւ մի ամբողջական ցիկլ եմ ունեցել, այսինքն եւ առաջին, երկրորդ, երրորդ մակարդակներում բավական մեծ պրեզենտացիա ունեցանք, վերջում բավական հետաքրքիր աշխատանքներով։ Այսինքն թիմը, որ ձևավորվել էր վերջնական արդյունքում, միասին ընտրված մեծ ճանապարհ անցած ուսանողներ էին եւ բավականին հասուն ու խելացի անիմացիաներ ունեինք վերջում, որից ես շատ գոհ եմ եւ շատ հաճելի էր իսկապես։ Այս ամսվա ուսանողները դեռ առաջին ամսում իրենք, այսպես ասած, փորձում են կապնվել քեզ հետ, վստահել քեզ, ճանաչել քեզ։ Երբ որ այդ կապը արդեն ստեղծվում է, իսկապես սկսում են աշխատել, պայքարել ու ուզում են, որ իրենց արդյունքը եւս լավը լինի, որովհետեւ կապը նախկին ուսանողների հետ շատ անմիջական է եւ իրանք դա տեսնում են եւ իսկապես իրանց էլ հաճելի է, որ դասընթացավարը դառնում է ոչ թե ուղակի դասընթացավար, այլ ընկեր, որը կարող է եւ հետագայում ընկեր լինել։
Շատ հազվադեպ է լինում, որ դասընթացավար ամբողջ ցիկլն է, չէ՞, վարում։ Երբեմն ձեզ հաջորդում են մեկ այլ դասընթացավար, երբ են երեխաները շահում կամ դասընթացը երբ է շահում, երբ որ դուք եք շարունակում արդեն ճանաչելով երեխաներին եւ նրանց հնարավորությունները, թե երբ որ մեկ ուրիշն է գալիս եւ նոր տեսանկյունից են դիտում։ Մի քիչ դժվար է երևի ասել, որտեւ բոլոր դասընթացավարներն էլ քանի որ լավն ընդունում են, այդ անցումը շատ արագ է տեղի ունենում, այսինքն երբ որ նոր դասընթացավար է գալիս, ես օրինակ անցյալ տարի 3-րդ մակարդակը, առաջին երկու մակարդակները ուրիշ դասընթացավար էր վարել ռոբոտաշինության, ես եկա 3-րդ մակարդակը վարելու եւ այդ անցումը շատ արագ է կատարվում ու նույնիսկ երևի մեկ հանդիպում հետո արդենսկի չես էլ հիշում, այդ երեխեքի է դու առաջ աշխատել ես, թե չէ, շատ արագ այդ կապը ստեղծվում է նորից, եւ դա էլի երևի միջավայրի շնորհիվը, Թումոյի միջավայրի, որ ազատ ու անմիջական, ազատ չի նշանակում բարձի թողի, բայց անմիջականա եւ երեխաները իրանք չեն զգում պարտադրված ինչ-որ բան անել, եւ հասկանում եմ, որ եթե եկեն, ուրեմն իրանք են ուզում, որ իրանք են ուզել, որ գան։ Այ դուք չեք հիշում արդեն իրենք ձեր հետ են սկսել, թե չէ, իսկ իրենք հեշտությամբ են նոր դասընթացավարների ընդունում։ Հենց այդ է էլի, որ իրանց ռեակցիայի շնորհիվ եմ, որ ես այդպես եմ զգում, իրանք իրանց այնպես են պահում, որ ոնց որ թե վաղուցվանից ծանոթ ենք իրար հետ, միանգամից այդ կապը իրանց կողմից այդ կապը ստեղծվում, ես այդ ընդունում եմ պարզապես դա։ Կարծում եմ, բնականաբար ինչ որ ժամանակ պահանջվում է, որ ուսանողը կապվի քեզ հետ, այսինքն թեկուզ առաջին քո ժպիտից կամ ինչ որ ջերմ խոսքից, միանշանակ ժամանակ պետք է որոշակի, եթե դասընթացավար նախկինում ուրիշ մեկն է եղել եւ իրանց համար հատկապես եթե շատ սիրում են դասընթացավարին ու այդպես շատ հաճախ է լինում, բնականաբար ուզում են, որ հենց ինքը շարունակի դասընթացը, հա, երեք փոլերում են։ Բայց ամեն դեպքում, եթե այդ կապը ստեղծվում է շատ անմիջական, իրենք շատ մեծ ոգևորվածություն ունեն, որ եւ այս դասընթացավարը, եւ մյուս, այսինքն միշտ այդ համեմատականը, այս մեկը լավներ են, մեկն էլ լավը եւ այլն, իրենք իրար մեջ խոսում են, դրա մասին քննարկում են եւ դա էլ իր հետաքրքրություն ունի, կարծում եմ։ Հետո իրանք սովոր են, որ անընդհատ նոր դասընթացավարներ կան եւ այդ կար ժամանակահատվածով մեր դասընթացները միշտ տարբեր մարդիկ են, բնականաբար իրենք սովոր են այդ process-ին, որ դասընթացավարը ժամանակավոր բնույթ է կրում ու գալիս են թեկուզ մի ամսով կամ մաքսիմում 3 ամիս կարող են տեսնել։ Համոզված եմ, սակայն, որ առաջի փուլը ավարտելուց հետո ձեր երեխաները խնդրեն, որ դուք շարունակեք։ Հա։ Եվ այստեղ իրականում մի ուրիշ պահ էլ կա, երեխաներ կան նույնիսկ, որոնք գալիս են եւ ասում են, որ հետ նորից են ուզում կրկնեն որևէ մի մակարդակը, եւ դա իրա պլյուսերը ունի այն առումով, որ հաջորդ անգամ ենթադրենք առաջին մակարդակի վերջում ինչ որ երեխաներ կան, որ հասկացան, որ նորից են ուզում այդ ամեն ինչը անցնեն, որ ավելի լավ ամրապնդվի։ Հաջորդ անգամ հավանաբար ուրիշ դասընթացավար կգա, եւ այդ դեպքում դա իրանց թույլ է տալիս ուրիշ կողմից ամեն ինչին նայել նոր դասընթացավարի հետ միասին, որտեւ նոր դասընթացավարը վերջ-վերջում որոշ բաներ ուրիշ ձևով է, ուրիշ տեսանկյունից ամեն ինչ։ Ամեն դեպքում ապացուցման նոր մեթոդներով կմոտենա։ Եվ այդ թույլ է տալիս ինչ որ նոր ուղղությունից նայել ռոբոտաշինությանը ու ամեն անգամ նորից սիրել այդ մասնագիտությունը։ Եվ ուզում եմ ասեմ, որ նույն դասընթացավարը լավ է, բայց երբեմն ուրիշ դասընթացավարը ավելի լավ է։ Ամեն դեպքում լավ է, որ Թումոն կա եւ որ դուք բարբերաբար գալիս եք եւ մեր երեխաների հետ աշխատում ու ոչ միայն մասնագիտական գիտելիքներ տալիս, այլեւ ջերմություն, ընկերական ջերմ հարաբերություններ, որովհետեւ իսկապես երբ որ դուք սիրում եք երեխաներին, երեխաները կրկնակի փոխադարձ սիրով են վերաբերում ձեզ։ Հույսում եմ, որ շուտով կվերադառնաք Թումո Ստեփանակերտ։ Անպայման։ Մենք էլ Ստեփանակերտից անպակաս ենք։ Շնորհակալություն ձեզ, շնորհակալություն եւ այն ամենի համար, ինչ անեք մեր երեխաների համար եւ մեր հրավերը ընդունելու համար։ Շնորհակալություն։ Այսքանը հարգելի հեռուստադիտողներ, իսկ մեր եթերը շարունակում է Կրթարանը։ Մնացեք Արցախի հանրայինի հետ։ Ցտեսություն։